մեզ միացել արդեն իրավագետ Արտաշես Խալազյանը, շնորհակալություն, որ եկաք, բարևձեզ Արտաշես, հա։ Այսօր Ռուսաստանի արտգործնախարարի խոսնակը թարմացրել է հայկական լրահոսելի, նայում եմ Մարիա Զախարովայի արտահայտությունների մասին են բոլոր քննարկումները վերցուն, ու ես էլ եմ ուզում սկսել դրանից, քիչ առաջ նաև Մոսկվայի ռազմական փորձագետի հետ էինք խոսում այդ մասին, այս անգամ այդ փորձագետը շատ ժլատ պատասխաններ տվեց, ես հասկացա, որ հաճելի թեմա չի իրան, մենք նրան շուտ հրաժեշտ տվեցինք, մի խոսքով Արտաշես պատրաստ եղիր այդ հարցերին նաև դու պատասխանես։ Ինչ է ասում Ռուսաստանի արտգործնախարարի խոսնակը, ասում է, որ Լաչինի հումանիտար միջանցքի մասին խոսելիս, ի տարբերություն արտաքին շատ խաղացողների, որոնք միայն հայտարարություններ են անում, Ռուսաստանը երկել է փնտրում կոնկրետ հողի վրա։ Միգուցե ճիշտ է ասում։ Միգուցե խոհանոցում բաներ են կատարվում, որ մենք չգիտենք, եւ Լսեք, իրականում խոհանոցում կատարվող այդ անցուդարձը շատ քիչ կապ ունի հայկական շահի հետ եւ ընդհանրապես Ռուսաստանը առավազն, այսպես ասենք, հանցավոր անգործություն է դրսևորել եւ այս ամբողջ իրավիճակը ձևավորվել է, քանի որ Ռուսաստանը փաստացի չի կարողացել կամ չի ցանկացել ապահովել երրակողմ հայտարարության վերջին կետը։ Ասում են, որ չենք կարող, մենք Ուկրաինայով զբաղված ենք, արևմուտքը ամբողջ Ռուսաստանի դեմ է, հիմա հարավային Կովկասով զբաղվելու ժամանակը չէ, բայց դա այդ պատասխանը համաձայն է Հայաստանի չի բավարարում, հետո տեսեք, ռուսերեն լավ արտահայտություն կա, սաբակը նասենի, այսինքն կամ Ռուսաստանը չի կարող եւ միաժամանակ թույլ չի տալիս, որպեսզի այլ ակտորներ օգնեն իրավիճակի լիցքաթափման եւ Լաչինի միջանցքի բացմանը, կամ վատագույն պարագան այն է, որ Ռուսաստանը Ադրբեջանի նաեւ միջոցով փորձ է անում Հայաստանին որոշակի պայմաններ թելադրել եւ ի՞նչ պայմաններ։ Թերևս այդ պայմաններից առաջնայինը ուրեմն հենց Զանգեզուրի միջանցքն է։ Զանգեզուրի միջանցքը ըստ էության Ռուսաստանի համար ունի համոզված էս, որ դա Ռուսաստանին պետք է այդ այն։ Այդ միջանցքը իհարկե համոզված լինել արագընթացքը հարաբերող քաղաքական անցուդարձում դժվար է, բայց գոնե որոշակի օրեն, այսպես ասենք, հիմքեր տեսնել դրա նման պնդման համար ես տեսնում եմ, որովհետև ըստ էության Ռուսաստանը շրջափակումից դուրս գալու ելքեր է փնտրում եւ տնտեսական, ռազմական նաեւ անխափան մատակարարումների հետագա ապահովման համար եւ ընդհանրապես ուրեմն այլ շուկաներ, միջազգային շուկաներ դուրս գալու համար իրեն օթի եւ ջրի պես նոր հաղորդողիներ են պետք եւ այստեղ է որ Ռուսաստանի Հայաստանով, Իրանը, Իրանով, այո, եւ դեպի Հայաստանով դեպի Թուրքիա, Վրաստան, քանի որ Վրաստանն էլ է այսօր ըստ էության բավականին երկչոտ քաղաքականություն վարում եւ փաստացի չի բացառվում, որ մի օր ինքը եւս իր տարածքը կարող է տրամադրել Ռուսաստանին։ Այստեղ միակ ակտորը, որը որ այս ճանապարհին մնում է դեռևս, ուրեմն, այսպես ասենք, չակերտավոր դիմադրում է, դա Հայաստանն է, որում դիմադրում է ոչ թե իր հակառուսական կեցվածքի առումով, այլ հաշվի առնելով, թե ինչպիսի միջանցք է մտմտում ստանալ Հայաստանից Ադրբեջանը եւ այդ ուրեմն միջանցքի շահառու Ռուսաստանը, խոսքը էքստերիտորիալ միջանցքի մասին։ Դե մենք բազմիցս պաշտոնական Մոսկվայից լսել ենք, որ գոնե փող վարչապետի շուրթերից ես հստակ հիշում եմ, որ ասել, որ արտատարածքային միջանցքի մասին խոսք լիներ չի կարող, դա ռուսական պաշտոնական կողմն է։ Հիմա հավատալ չհավատալը դա ուրիշ խնդիր է, բայց եթե Ռուսաստանին չի հետարկրում այնպիսի վերահսկողություն, ինչպիսին նրա դոմինանտությունը ենթադրել, այդ դեպքում ինչու պետք է Ռուսաստանին հետարկրի մյուսը։ Տեսեք, այստեղ նաև շատ կարևոր է հասկանալ, ինչ ասել է վերահսկողություն։ Վարչապետը, օրինակ, դա մեկնաբանել է որպես պարզապես մոնիթորինգ կողմերի կողմից իրենց պարտավորությունների կատարման նկատմամբ, այսինքն ովքեր են կողմերը, Հայաստանը եւ Ադրբեջանը, տվյալ պարագայում, ինչպես օրինակ ըստ սահմանման ռուս խաղաղապանները պետք է հետևեին Լաչինի միջանցքում միջանցքի անխափան երթևեկի ապահովման Ադրբեջանի պարտավորության կատարման նկատմամբ, նույն կերպ եւ Ռուսաստանը պետք է մոնիթորինգ իրականացնի Հայաստանի կողմից իր պարտավորության կատարման նկատմամբ, սակայն մաքսային, ուրեմն սահմանապահ բոլոր ընթացակարգերը պետք է իրականացվեին Հայաստանի օրենսդրության համապատասխան ըստ վարչապետի տեսլականի, եւ այստեղ Ռուսաստանը ընդամենը պետք է, այսպես ասենք, пассив դիտորդի դերում լիներ եւ միայն արձագանքեր այն ժամանակ, երբ տեղի ունենային ինչ-ինչ ճեղուններ Իրանի հետ սահմանին։
Օրինակ, այո, բայց ես ինչպես որ հասկանում եմ, կամ ինչպես որ Ռուսաստանը փորձի անում 6-րդ կետը Եռակողմ հայտարարության մեկնաբանել, ինքը շատ ավելին է տեսնում իր դերակատարությունը այստեղ։ Փաստացի, երբ մենք ասում ենք էքստերիտորիալ միջանցք, ինչպես ռուսներն ասում, նիֆակտ, որ խոսքը հենց միայն Ադրբեջանի կողմից ինչ որ էքստերիտորիալ իրավասության մասին է, շատ հնարավոր է, ուրեմն, որ Ռուսաստանը Եռակողմ հայտարարության, ուրեմն, համապատասխան կետը մեկնաբանում է հենց վերահսկողություն եզրույթը մեկնաբանում է հենց այդ առումով, որ հենց Ռուսաստանն է ունենալու ըստ էության պետականին մոտ լիազորություններ այդ ուրեմն միջանցքով երթևեկի կազմակերպման նկատմամբ։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև մի եւս մի կարևոր հանգամանքի անդրադառնալ կրկին Լաչինի միջանցքի փակման ուրեմն դրդապատճառների մասին խոսելիս։ Խոսքը Արցախի հանքավայրերի նկատմամբ միջալյոց ռուս էքսպերտը ինչ էր անունը, Կոստանտին Սիվկովը, ասում է չկա բլոկադա Լաչինում։ Երևի նկատի ուներ, ես չփորձեցի մի քիչ կոշտ արձագանքել, որովհետև կարող եմ արդյոք չի պատկերացնում իրականում ինչ է կատարվում այնտեղ։ Երևի նկատի ունի, որ ռուս խաղապարները ազատ գնում գալիս են, միայն այդ դեպքում կարելի է համարել, որ տեսեք, իրականում այստեղ շատ այսպես խորամանկ տակտիկա է ընտրել Ադրբեջանը, դրա համար էլ այդպես այդ իր վայեկո ակտիվիստներին բերել է այդտեղ, որպեսզի ըստ էության փաստացի բլոկադան այսպես իրականացվի քաղաքացիական անձանց միջոցով, այսինքն զինված ուժեր չլինեն այդտեղ կանգնած, այսինքն ինքը փորձում է քողարկել այս ամենը, սակայն ինչպես մի քանի օպերատիվ տեսանյութեր ցույց են տալիս, համացանցում հայտնված, երբ ինչ-ինչ պատճառներով էկո ակտիվիստները մի պահ հեռացել էին այդտեղից, նրանց փոխարինել էին զինված ստորաբաժանումներ Ադրբեջանի, այսինքն սա ցույց է տալիս, որ պետական ուղիղ վերահսկողությունը իրականացում է ամբողջ ակցիայի եւ այս ուրեմն շրջափակման նկատմամբ, եւ չասել, որ այդտեղ բլոկադա չկա, նշանակում է պարզապես կեղծել։ Բայց ինչ է ես ուզում այս համատեքստում նշել, խնդիր կա Ադրբեջանի կողմից տիրել կամ մասնակցություն ձեռք բերել Արցախի հանքավայրերի շահագործման եւ շահագործման վերահսկողության նկատմամբ։ Դա մերժել են ինչքանով։ Տեսեք, ես ինչպես հասկանում եմ, այստեղ մենք ունենք մի մեծ թնջուկ, որտեղ բացի աշխարհակաղակական կոնկրետ շահերից եւ ծրագրերից, կա նաեւ հստակ մերկանտիլ տնտեսական շահեր, որոնք ուրեմն, այսինքն դա Զուգահեռ Զանգեզուրյան։ Իհարկե, ես կարծում եմ, որ առաջնային դրդապատճառը Տիրախ Զանգեզուրյան միջանցքն է։ Դա ես այսպես ասեմ, Զանգեզուրյան Զանգեզուրի միջանցքը դա այն ածանցյալ հետևանքն է, որը փորձ է արում այս պարագայում ուրեմն առաջ մղել թե Ադրբեջանը, թե Ռուսաստանը, բայց կոնկրետ ես կարծում եմ դրդապատճառը Լաչինի միջանցքի փակման հենց Արցախի հանքավայրերն են։ Ինչու՞։ Այստեղ մենք գիտենք, որ Արցախի հանքավայրերի իրական շահառուները կամ սեփականատերերը, դրանք Արցախի քաղաքական վերնախավի հետ սերտորեն կապակցված անձինք են, եւ ըստ այսպես տարածված լուրերի նաեւ որոշակի ռուսական ազդեցություն շրջանակն է։ Ադրբեջանը որպես 2020 թվականի իր ուրեմն պատերազմում, իր ուրեմն տարած հաղթանակի տնտեսական ամրագրում ցանկանում է որոշակիորեն ներխուժել, միջամտել Արցախի հիմնական տնտեսական ակտիվների կառավարման։ Սա ես կարծում եմ Ադրբեջանը դիտարկում է ոչ միայն տնտեսական շահից ելնելով, որ Ալիևյան կլանը ուրեմն ձեռք կգցի բավականին եկամտաբեր, շահութաբեր հանքավայրեր, այլ այստեղ շատ կարևոր է ես կարծում եմ հասկանալ, որ Ադրբեջանը փորձում է նաև տնտես իր Ադրբեջանի Արցախի նկատմամբ իր ինքնիշխանության տնտեսական նաև բաղադրիչը ավելացնել, այսինքն ըստ էության մենք գիտենք, որ բնական պաշարները կոնկրետ պետության պետական միավորի բացառիկ ինքնիշխանության ներքո են գտնվում։ Եթե Ադրբեջանը կարողանում է կոտրել հայկական դիմադրությունը եւ առնվազն մասնակցել այդ հանքավայրերի շահագործման նկատմամբ պետական վերահսկողությանը, դա եւս մի ատրիբուտ է ավելացնում Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ իր իրավասությունը բանացնելու հարցում։ Եվ այստեղ է, որ ես կարծում եմ, բացի կոնկրետ տնտեսական բնույթի բանակցություններից, այսպես ասենք, կոպիտ ասած շահաբաժինները կիսելու հարցում անհամաձայնությունից, որը նույնպես կարող է առկա լինել, այստեղ նաև շատ վտանգավոր մի մենք հանգրվանի ենք ասել, եթե մենք ինչ-ինչ
ուրեմն զիջումների են գնում այստեղ, մենք թուլացնում ենք եւս մեկ քայլով թուլացնում ենք Արցախի սուբյեկտությունը եւ շատ կարեւոր է այստեղ Ռուսաստանի կրավորական կեցվածքը եւ ավելին ասեմ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանի ներկայացուցիչ Ձեր ասացի դրամատիզմ Ռուսաստանի դա ձեռնտու չէ։ Տեսեք, հաշվի առնելով այստեղ ամենք որ պետք է անդրադառնալ դանկերում ռուսական կողմը շահաբաժին ունի, ինչու պետք է թողնի խցկվել մեկ ուրիշը։ Տեսեք, այստեղ է որ մենք գալիս հասնում ենք Զանգեզուրի միջանցքին եւ այս խառնակ իրավիճակում մեկուսացված Ռուսաստանի նոր այսպես աշխարհակաղակական այսպես առաջնայնություններին ակնհայտ է որ Թուրքիան եւ Ադրբեջանը ինչ որ առումով փրկողակ են դարձել Ռուսաստանի համար իր գազն ու նավթը վաճառելու հարցում ուրեմն տնտեսական համագործակցությունը Ռուսաստանի հետ պահպանելու եւ զարգացնելու առումով ըստ էության Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են մնալ որպես մեծ շուկաներ Ռուսաստանի համար եւ այստեղ է որ Ռուսաստանը փաստացի օգտվելով նաեւ Արցախում իր մեծ ազդեցությունից նաեւ տնտեսական առումով փաստացի Արցախի հանքավայրերի հարցում եւս ըստ ամենայնի բանակցում է Ադրբեջանի հետ կամ սակարկում է իր համար լավագույն լուծումը ստանալու համար եւ դա է նաեւ պատճառը որ ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանի ներկայացուցիչը փաստացի լեգիտիմացնում է ադրբեջանական օրակարգը էկոակտիվիստների մասով բնական ռեսուրսների հետ կապված վեճ է ներկայացնում այս ամեն ինչը ընդ որում Մարիա Զախարովան էլ 1-2 անգամ դրա մասին խոսել է այսինքն Ռուսաստանը ստանձնել է Ադրբեջանի այս ցախող օրակարգի լեգիտիմացման գործառույթը Ռուսաստանի միդի արտահայտություններում ցեյտնոտային այսպես ասած բաներ Երևանցին մեկ ասում էին հանքերի խնդիրը պետք է լուծվի դա ասում էր անձամբ Ռուսաստանի արտգործնախարարը հետո մի առ ժամանակ հետո ասացին ինչ որ զենք է տեղափոխվել միջանցքով չէ նա մոռացվեց այդ հանքերի խնդիրը մոռացվեց չհասկացա ինչու հիմա այդ զենքի խնդիրն ենք ուզում պարզել որ միջանցքը բացվի տեսեք այստեղ մենք կարող ենք հստակ ֆիքսել հետեւյալը Լաչինի միջանցքը փակելիս Ադրբեջանը ինչպես նաև Ռուսաստանը իր թողտվությունից հետո մտածում չէին կարծում որ նման միջազգային ձնագնդի էֆեկտով գեներացող միջազգային կոշտ արձագանք կլինի եւ հստակ քայլեր կլինեն եւ այս ամենը որն է հստակ քայլը տեսեք ըստ էության ձևավորվում է միջազգային կոնսենսուս առ այն որ Արցախում Լաչինի միջանցքի շրջափակումը հումանիտար աղետ է եւ արդեն ավելի ու ավելի բարձր են լսվում էթնիկ զտում արտահայտությունը եւ ուրեմն տեղահանությունը ռուսական քայլը չի ա դեսե գործնական այ եթե Լաչինի միջանցքում որը օնը ՄԱԿ-ը կայացներ որևէ արագ որոշում վճիր որ պետք է այստեղ մարդիկ ուղարկել ստուգել դեսե դե մենք գիտենք որ այդտեղ 5 մշտական անդամներից մեկը ՄԱԿ-ի ուրեմն անվտանգության խորհրդի եթե վետո է կիրառում ապա հայտարարությունը եւ ցանկացած փաստաթուղթ չի ընդունվում եւ մենք գիտենք որ առավազն Ռուսաստանը եւ ինքն էլ դա ընդունեց դեմ է հանդես եկել Լաչինի միջանցքի հետ կապված ուրեմն հայտարարության ընդունմանը, որը որ հստակ իրավաքաղական հետևանքներ պետք է առաջացնի։ Ես ասում եմ ուղարկել, դիտորդներ ուղարկել, մարդիկ կգնան տեսնեն իրենց աչքով։ Բլոկադա կա՞ թե չկա, որովհետեւ այսօրվա ռուս էքսպերտը չասեր, ի՞նչ բլոկադա ասում։ Տեսեք, հենց այստեղ է խնդիրը, որ միջազգային արձագանքի գեներացումը եւ կոշտացումը եւ դրան զուգահեռ նաեւ Հայաստան ըստ էության եվրոպական միության դիտորդական խմբի ուղարկումը սա սովորական զուգադիպություն չէ ըստ էության եվրամիությունը տարածաշրջանը դիտարկում է 1.5-ի մեջ եւ պատահական չէ որ դիտորդական խմբի ուղարկելը եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաները հիմնավորեցին տարածաշրջանային անվտանգության եւ կայունությանը նպաստելու Շրջանը նույնը չէ ինչ որ նախորդ անգամ ուղարկել։ Իհարկե ոչ, եւ ես կարծում եմ որ եվրամիության առավելը ժամկետը ես կարծում եմ որ ժամկետը հասկանալի է, քանակը հասկանալի է, բայց ավելին ասեմ նպատակը նույնը չէ։ Ես կարծում եմ որ եվրամիության դիտորդական առաքելությունը այլևս դուրս չի գալու Հայաստանից։
այսպես ասենք, մի այդ երկարաձգման մեխանիզմը, որը ինչպես եւ Լաչինի միջանցքում ռուս խաղաղապաների մասով ժամկետի, բայց ի տարբերություն Լաչինի միջանցքի ռուս խաղաղապաները, այստեղ միայն Հայաստանի համաձայնությունը լիովին բավարար է, այսինքն Եվրամիությունը օգտվելով նրանից, որ տարածաշրջանում խառնակ իրավիճակ է եւ Ռուսաստանը փարսացի իր, այսպես ասենք, պարեկությանը վերապահված ռեգիոնում չի կարողանում կարգ ու կանոն հաստատել, գնալով մեծացնելու է իր ազդեցությունը տարածաշրջանում եւ ըստ էության ինչու եմ ես կարևորում այս միջազգային կոնսոլիդացված գնահատականը, հա, իրավիճակի, որտեղ դրան դա հիմք է, հող է նախապատրաստում ռեալ գործողություններ իրականացնելու համար։ Եվ երբ ինչպիսի օրինակ փաստավակ առաքելության ուղարկումը, ինչպես այո, իհարկե, եւ ես ասեմ, մի այստեղ ինչու եթե շարունակվի շրջափակումը, լուծումը, հանգուցալուծումը, դա է, թե դուք ուրիշ բան եք պատկերացնում։ Նա, տեսեք, այստեղ ես պարզապես ցանկանում եմ նշել, որ երբ միջազգային կոնսոլիդացված ջանքերով այս ադրբեջանի օրակարգը, էկո օրակարգը չակերտավոր փլուզվեց, հետո առաջ մղեցին իբրև զենք զինամթերք անցկացնել, Լաչինի միջածկով զենք զինամթերք անցկացնելու դե մի ժամանակ հետո մի երրորդ տարբերակ էլ կընտրեն։ Եվ ի՞նչն է այստեղ կարևոր, Ադրբեջանը ստեղծում է, արտահայտում է նոր, ուրեմն, պատճառաբանություններ, հա, հրապարակ է նետում նոր պատճառաբանություններ Լաչինի միջանցքի փակման, եւ դա դրա փաստաբանությունը սկսում է անել Ռուսաստան, այսինքն գնալով այստեղ սինխրոնությունը ավելի ակնհայտ է դառնում, եւ այսօր Զախարովան երբ եւս մեկ անգամ 3 չի առաջորդն էլ ԱԳՆ-ն Ռուսաստան Հայաստանի նշեցին, որ ԵՄ, ուրեմն, դիտորդական առաքելությունը պարտավոր էր ստանալ նաև Ադրբեջանի համաձայնությունը Հայաստանում տեղակայվելու, իհարկե ոչ, որովհետև մենք գործ չունենք զինված ռազմականացված ներկայության հետ, այլ մենք գործ ունենք քաղաքացիական ներկայության հետ, եւ ով է տեսել, որ ինքնիշխանպետությունը, ինչու Ադրբեջանը չի ասում, այլ ասում է Ռուսաստանը, որովհետև Ռուսաստանը ըստ էության հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, Ադրբեջանը ասում է, որ մենք ընդունել ենք իգիտություն, որ Ռուսաստանը հայ-ադրբեջանական կոնֆլիկտը փորձում է օգտագործել իր, ուրեմն, տարածաշրջանում իր ներկայությունը երկարաձգելու համար, եւ ցանկացած երրորդ ակտորը, որը, ուրեմն, մտնում է տարածաշրջան, Ռուսաստանը, Ռուսաստանի համար պոտենցիալ վտանգ է ներկայան։ Այդ կանոնը ընդունել է նաև Հայաստանը նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Ամբողջ խնդիրը այն է, որ հիմա Լաչինում այդ փաստաթղթի կետը չի կատարում։ Հայաստանի պահանջն էլ այդ կետի կատարումն է, ոչ ավելին։ Եվ հենց այստեղ է Ռուսաստանը կարկավում։ Ակամ ավելացնեմ, պաշտոնական Երևանը հայտարարեց, որ Լաչինի միջանցքը պատկանում է միայն ռուս խաղաղապահներին, հիշում եք այդ արտահայտությունը։ Որը եւս կարծես թե ռուս խաղաղապահ, ռուսական կողմի սրտով չէ։ Ռուսաստանը ինքը կարծես խճճ Ռուսաստանը կուզենա այլ մասնակից։ Ոչ, Ռուսաստանը պարզապես չի ուզենա, որ բայց երկկողմ հայտարարության կողմերը, տվյալ դեպքում Հայաստանը, անընդհատ իրեն մատնացույց անեն սեփական, ուրեմն, պարտավորությունների չկատարման։ Դե բացեք, մարդիկ գնան կան, շփվեն երկրի հետ։ Եվ այստեղ է ռուսական քաղաքականության անհերատեսությունը։ Նրանք այնքան են տարված ըստ էության, ուրեմն, արևմուտքի ցանկացած ներկայություն տորպեդահարելու, այսպես, հրամայականով, որ չեն էլ խորամուխ լինում, կամ դա իրենց չել հետարկնում, որ սա այս ամենը ձևավորվել է իրենց, ուրեմն, քաղաքական սակարկությունների արդյունքում Ադրբեջանի։ Այսինքն բերեք ավելի մարդկային դեզով խոսենք, Հայաստան արևմուտքի դուռը թակում է, որովհետև Ռուսաստանը չի կատարում այդ պարտավորությունը, որովհետև հանդիպել է այսպիսի փակուղու։ Ես բազմիցս նշել եմ, որ օրինակ շատ վերլուծաբաններ փորձում են այստեղ, չգիտեմ, Սաակաշվիլի ֆենոմեն տեսել ռուս վերլուծաբանները, որ Հայաստանը փոխելու այդպես մտածող անգամ Հայաստանում, Սաակաշվիլի Վարդերի հեղափոխությունից հետո ինքնակամ, որպես իր արտաքին քաղաքական ծրագիր, փոխեց Վրաստանի վեկտորը արտաքին քաղաքական եւ ստացավ պատերազմ։ Հայաստանում տեղի ունեցավ հակառակը, Հայաստանը ստացավ պատերազմ Ռուսաստանի կողմից դաշնակցային պարտավորությունների չկատարում, կամ առավելազն ոչ պարշաճ կատարում, շեշտակի փոխվել է ուժային բալանսը ռեգիոնում, Հայաստանը էգզիստենցիալ գոյութենական վտանգի առաջ է կանգնած, եւ դրա համար է դիվերսիֆիկացնում իր արտաքին քաղաքականությունը եւ ներգրավում նոր ակտորներ։ Այսինքն հակառակ դեպքում դրա կարիքը իրավունք
Հայաստանին ասել, գիտես ինչ կա, ես ուրեմն չեմ ճանաչում քո սահմանները, այսօր եւս նշվեց, դելիմիտացված չէ հայ-ադրբեջանական սահմանը եւ փաստորեն դրանով լեգիտիմացվում է Ադրբեջանի ինտերվենցիան Հայաստանի տարածք։ Լաչինի միջանցքը փակվում է, ուրեմն դա ներկայացվում է, այսօր եւս ասված կողմերին է կոչարվում լուծել իրենց միջև առկա խնդիր, բայց կներեք, Լաչինի միջանցքի ուրեմն անխաթար երթևեկը դա երրակող պարտավոր հայտարարության անվերապահ իրավական պահանջն է, որը դրված է Ա Ադրբեջանի վրա որպես այդ երթևեկը ապահովող կողմ եւ Բ Ռուսաստանի վրա որպես այդ երթևեկի անխափան շահագործման նկատմամբ վերահսկողություն իրականացնող կողմ։ Հիմա Ռուսաստանի ՍԹՎ թանկը կամ Հայաստանին եւս այսպես տարբեր վերլուծաբանների շուրթերով կամ այսպես ավելի երկրորդական գործիչների շուրթերով Հայաստանին հիշեցնելը, որ դուք եք ստորագրել այդ, մեզ մոտ էլ կան նման անզինք, չէ՞, ասում են Հայաստանն էլ է ստորագրել հայտարարությունը, մն ինքն էլ է պարտավոր։ Ես ասեմ ավելին, Արտաշես, Արևմուտքը ասում է, որ շատ բարձր մակարդակով հարգեք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, ռուսական փաստաթուղթ։ Ռուսաստանը, ну, հասկանալի է, Արևմուտքի դեմ ինքը կարող է ամեն ինչը վերադարձնել Արևմուտքին որպես հակառակ բան, բայց այս դեպքում Արևմուտքը պաշտպանում է ռուսական փաստաթուղթը եւ ոչ է անում Ադրբեջանի պաշտպանել ռուսական փաստաթուղթը։ Քանի դեռ չկա ավելի լավ փաստաթուղթ, Արևմուտքը իր պաշտորեն բնականաբար որպես տարածաշրջանային կայունության գոնես անգրվանային, եւ այստեղ է, որ Ռուսաստանի իրական նկարտումները թերևս իմ նշածն է, Զանգեզուրի միջանցքը, հանքավայրերը, եւ որ դրա երևի թե տրամաբանական այսպես հետևանքը պետք է լինի միութենական պետության անդամակցությանը Հայաստանին հակելը, այսինքն Ռուսաստանը թերևս Վեր սպասենք աշխարհ այս քաոսից ինչպես դուրս կգա, հետո նոր Ռուսաստանը այսօր ինչ է անում, շատ տրամաբանական չի հնչում, որ Ռուսաստան այսօր մտածում է միութենական ինչ-որ պետության, Ռուսաստանը արագ ցանկանում է իրականացնել հողահավաք, այնինչ հնարավոր է նախկին խորթային միությունից տանել կամ պահպանել, Ռուսաստանը շատ արագ իրականացնում է։ ՀԱՊԿ-ը, Եվրասիական միությունը դա չեն։ Ըստ էության Ռուսաստանը տեսնում է, որ իր ղեկավարած կամ իր ավելի շուտ ասած իր դոմինանտությամբ գործող կառույցները չեն ապահովում իր համար անդամ պետությունների, ուրեմն, ինտեգրման ցանկալի մակարդակ, հա, մենք տեսնում ենք գնալով աճող դժգոհություններ, հա, նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում Տաջիկստանի օրինակ, հիշում եք նախագահի հայտնի այդ բողոքավորի ելույթը եւ այլ, այո, եւ Ռուսաստանը տեսնում է, որ այո, ինտեգրման այսպես արևմտյան ֆորմատների կապկումը չի բերում Ռուսաստանի իրական աշխարհակաղակական ամբիցիաների բավարարմանը, Ռուսաստանին պետք է ոչ թե ինտեգրացիա ինքնիշխանության պահպանմամբ, այլ իրեն պետք է այնպիսի ինտեգրում, որը հնարավորինս սահմանափակի անդամ պետությունների ինքնիշխանությունը։ Վերջո չմոռանանք, որ ԽՍՀՄ-ն էլ թղթի վրա ինքը ինտեգրացիոն միավորում էր, բայց այնպիսի կառուցակարգերը, որը փաստացի բացառում էր կոնֆեդերատիվ սկզբունքով գործող միավորման անդամ պետությունների ցանկացած ինքնուրույնքային։ Մի միտքել Զախարովայից, որ չգիտեմ ում հարցին է պատասխան հնչեց, որ Մոսկվան պատրաստ է կազմակերպել երրակողմ հանդիպում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների միջեւ։ Մենք գիտենք նախորդ պատմությունը այդ մասով, բայց երբեք չի գնում, մի գոնե հստակ ճշտում, որ պետք է այս ճգնաժամը հաղթարել, հետո բանակցել, չէ՞, իսկ խոսնակի արտահայտմամբ այսօր կարելի է բանակցել, այդ ճգնաժամը պետք է շարունակել, հիմա մենք էլ պետք է տրամաբանենք այստեղ, չէ՞, միգուցե ճիշտ են ասում, տեսեք, գնա խոսելուց ոչ բան չկա, այո, մնացականն դուք ինքներդ կամա թե ակամա բացեցիք այս թնջուկի եւս մի ցալկ, Ռուսաստանի ուրեմն գործողությունների ուրեմն տրամաբանությունը եւ նաեւ մենք քայլերի հերթականությունը, հստակ է, որ Ռուսաստանը ունի այս ճգնաժամից կոնկրետ ստանալիք արդյունք կամ շահ հակառակ պարագայում։ Մեր արտգործնախարարը, որ գնա հանդիպեն այդ Շահակստանը, ըստ էության, մեր արտգործնախարարին բանակցության են կանչում ունենալով ճշմարտ հստակ լծակ։ Ճիշտ եք ասում։ Եվ այստեղ է, որ փաստորեն Ռուսաստանը, որպես ինքնուրույն շատ տեսնում է, ոչ թե
իրավիճակի հանգուցալուծումը, այլ այս իրավիճակի պահպանմամբ, չէ, ավելի շուտ այս իրավիճակի հանգուցալուծումը միմիայն սեփական սցենարով։ Իսկ բերեք ավելի դիպուկ, Լաչինի ապաշրջափակման գինն եք ակնարկում։ Այո, իհարկե, Ռուսաստանը հստակ գին է առաջարկում Հայաստանին, և ես այդ գինը մոտավորապես ձեզ ուրվագծեցի, հանքավայրեր, իսկ ավելի լայն վերցրած, Արցախի հանքավայրերի մասին է խոսքը, իսկ ավելի լայն վերցրած Զանգեզուրի միջանցք, այսօր ևս Զախարովը խոսեց տնտեսական հաղորդումների ապաշրջափակման մասին, հա, և չմոռանաք, որ Եռակողմ հայտարարության մեջ հստակ ամրագրված է Ռուսաստանի այդ հաղորդումների նկատմամբ վերահսկողության դրույթը, և հենց շան գլուխը թաղված է այդ վերահսկողություն, ես կարծում եմ, բարի ստուգաբանության և մեկնաբանման մեջ։ Հայաստանը մեկնաբանում է դա սեփական ինքնիշխանության պահպանման պրիզմայի ներքո, Ռուսաստանի կողմից պարզապես մոնիթորինգի իրականացում կամ երաշխավորի կարգավիճակի ստանձնում է դրույթի կատարման նկատմամբ, իսկ Ռուսաստանը այդտեղ տեսնում է սեփական ինքնիշխան իրավասության իրականացում, որը ինչ է ենթադրում, ենթադրում է, որ այլևս այդ միջանցքը ծառայելու է այդ թվում նաև Ադրբեջանի և Ռուսաստանի ինչու՞ չէ ռազմական որոշակի բեռների տեղափոխման համար, Ադրբեջանի համար դեպի Նախիջևան, Ռուսաստանի համար այդ միջանցքով, չգիտեմ, այլևայլ փոխադրումներ իրականացնելու համար, այսինքն Ռուսաստանն ու Ադրբեջանը ցանկանում են, որ Հայաստանը այլևս փաստացի կապ չունենա այդ իր ինքնիշխան տարածքի այդ կտորի հետ, իսկ Հայաստանը պարզապես պատրաստակամ է ապահովել, ուրեմն այն էլ փոխադարձության սկզբունքի հիման վրա, որը վարչապետը բազմիցս նշել է, այսինքն դա Հայաստանի համար ճակատագրական քայլ է, կամ շատ են սիրում անը, դա կարմիր գիծն է, Հայաստանը երբեք չի ասի հայտարարել այդ, բա ո՞րն է հանգուցալուծումը։ Հանգուցալուծումը հետևյալն է, ես կարծում եմ, որ այսպես թե այնպես Ադրբեջանը Լաչինի միջանցքը բացելու է, և պատական չէ, որ վարչապետ Փաշինյանը 5-7-ի կառավարության նիստում հստակ նշեց, որ միջազգային նշեց, որ հետո էլի կփակեն, այստեղ է խնդիրը, որ բացելուց հետո ես կարծում եմ, որ Ադրբեջանը, եթե Հայաստանը և Արցախը կամային որակներ դրսևորեն և բացեն նույն ստատուսով, ինչ որ գործել է մինչև դեկտեմբերի 12-ին, բացելու են, իրենք ամպլիտուդը ճնշման հասցնելու են այնպիսի մի մակարդակի, որ իրենց կարծիքով ինտերնետ, գազ, լույս, էլ որն է ամպլիտուդը, ինտերնետը կարծես դեռևս գործում է, դեռևս գործում է ինտերնետի, ինտերնետը գուցե կանջատեն, ես չգիտեմ, այլ ինչ սադրանքներ կմտմտան, բայց իմաստը հետևյալն է, ամպլիտուդը բարձրացել այնպիսի մի մակարդակի, որ այսպես ասենք գործի սպանակի էֆեկտը ըստ Ադրբեջանի, որ բացում ես միջանցքը և բնակչությունը արագորեն լքում է տարածք, և այստեղ է, որ այդպիսի բան հնարավոր չէ, դա Արցախը դրանից վատ օրեր է տեսել, Հայաստանի և Արցախի տոկունությունը այստեղ բերելու է այնպիսի պատային իրավիճակի Ադրբեջանի համար, որ հաստ չէ, որ Հայաստանից Արցախցին գնում է հիմա Արցախ, վերադառնում է բլոկադայի ժամանակ Արցախ, այլ ոչ թե հակառակը։ Ես այստեղ է խնդիրը, որ Ադրբեջանը միևնույն է պատային իրավիճակում է հայտնվելու, պարոն Մնացականյան, բացելով Լաչինի միջանցքը անվերապահորեն, ես կարծում եմ մենք մոտ ենք դրան, որովհետև Ադրբեջանը այսօր ցայտնոտի մեջ է, և հնարավոր է շատ ավելի խիստ արձագանքներ արևմուտքից, որովհետև կներեք, ԱՄՆ-ն 2-3 անգամ նույն բանը որտեղ երբ կհիշեք, որ ասի մի պետության, և դա մնա անարձագանք, և անարձագանք մնա, այն էլ անվերապահորեն հստակ պահանջներ դնի, նույնը ընդհանրապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում գրեթե պետությունների, այսպես ասենք, հարց լուծող պետությունների կամ քաղաքական կշիռ ունեցող պետությունների, ես այստեղ կա ամերիկյան և ԲԱԿ-ի երկխոսության մեջ մարդու իրավունքներ և ժողովրդավարություն, դա էլ ևս մի փոփոխական է, այսպես ասենք, այս ռեբուսի մեջ, որը մենք տեսանք, որ այդ խնդիրը արդեն իսկ Բլինքենի կողմից բարձրացվել է, իսկ դա ինչ է նշանակում, դա նշանակում է դեղին քարտ Ադրբեջանին, քանի որ ըստ էության սեղմում են նրա, այսպես ասենք, ամենացավոտ վերքին, հա, ժողովրդավարության և մարդու իրավունքների ամխիթար վիճակին, որը տարիներ շարունակ տնտեսական դրդապատճառներով իրեն ներվել է, և այստեղ է, որ եթե միջանցքը բացվում է և Հայաստանն ու Արցախը մնում են անսասան, ես կարծում եմ միջանցքի հարցը այլևս միջանցքը բացվում է առանց նախապայմանի,
Եթե Հայաստանը դիմանում է եւ կարողանում է կոնսոլիդացնել իր շուրջ համախոհ պետությունների, որոնք որ կաջակցեն Հայաստանին դիմակայելու Ադրբեջանի եւ ցավոք սրտի նաեւ Ռուսաստանի այս դեպքում ավելի լատենտ ճնշումներին, ապա այո, եւ այստեղ է Ռուսաստանի նյարդային արձագանքը։ Ժամանակը սպառվում է, Հայաստանը չի, այսպես ասենք, ճկվում, Հայաստանը չի գնում, այսպես ասենք, Տիզբոն հարցը լուծելու, և գնալով Լաչինի միջանցքի փակումը դառնում է ինքնանպատակ և ավելի ու ավելի բացահայտ երևակվում են Ադրբեջանի իրական ուրեմն նպատակները, հա, երբ որ Ալիևը անխոհեմաբար անգամ ասում է, դե ով որ չի ցանկանում Ադրբեջանի քաղաքացի լինել, պետք է հեռանա եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ շատ կարեւոր մի պահ էլ կա, հետագա Ադրբեջանի քայլերը, որ ես ցանկանում եմ վերջում դրան էլ հակիր ճանրադառնան։ Լաչինի միջանցքը բացելով նա այլևս չի փակելու այն։ Ակնհայտ է, որ դա կլինի լրիվ անլուրջ եւ անադեկվատ պահված, որտեղ բոլորին արդեն ամեն ինչ բացվել է։ Եվ այստեղ է գալիս ամենավտանգավոր պահը։ Արդյոք Ադրբեջանը եւ տվյալ պարագայում Ալիևը կգնա լիարժեքորեն Սադամ Խուսեյնի ճանապարհով, եւ Սադամ Խուսեյնը հարցակվեց Քուվեյթի վրա եւ սկսվեցին իր սևորերը, հա, երբ ինքը ինչպես Հուսեյն, այնպես էլ Ալիևը հայկական տարի ինքնիշխան գոյությունը փաստացի հերքում է, եւ այստեղ է արդյոք Ալիևը կգնա ռազմական արկածախնդրության։ Կարծես իրեն մի կողմից Ալբան չի մնում, քան գնա ռազմական արկածախնդրության, բայց մյուս կողմից ինքն էլ է գիտակցում դրա ուրեմն կործանարար նշանակ հնարավոր հետևանքները իր համար, որովհետև 2020 թվականը իր համար այդ ժամանակահատվածը հազվագյուտ պատահություն էր իր պլանները առաջ մղելու համար։ Այսօր արդեն 2020 թվականը չէ ամենևին։ Այստեղ կանգ առնանք։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։